հակա հեղափոխական գործունեություն է սկսվել ակտիվորեն, որպեսզի չեղարկվեն ժողովրդի ձեռքբերած հաջողությունները։ Հիմա ամենակարևոր քայլը, որ մեր ժողովուրդը պիտի անի, դա վստահելն է շարժման առաջնորդին Նիկոլ Փաշինյանին եւ նրա կողքին կանգնած մարդկանց, վստահել եւ չտրվել տարբեր տեսակի խոսակցություններին։ Ժողովուրդը ունի լավ առաջնորդ, որը կարողանում է ճիշտ կողմնորոշվել եւ ճիշտ որոշումներ կայացնել։ Մեր ժողովուրդի բանջկները արդար են, մեր ժողովուրդի առաջնորդներու նպատակները ազնիվ են։ Այս շարժումը շատ ավելի մեծ նշանակություն եւ իմաստ ունի, քան պարզապես ներկա իշխանությունը փոխելը մեկ ուրիշով։ Սա մեր հնարավորությունն է հավատալու սեփական ուժերին, հարգելու մեր տեսակը, սիրելու մեզ, լինելու ավելի լավը, ձգտելու դառնալ ավելի քաղաքակիրթ, թե որպես անհատ, թե որպես հայ մարդ, թե որպես երկիր։ Սա այն հնարավորությունն է, որը բաց թողնել չի կարելի։ Ես այսպիսի միասնականություն չեմ հիշում, թե երբ եմ տեսել, եւ կոտրել ժողովրդին, հուսախապանելու այդ միասնականությունը, կոտրել, դա առնվազն դավաճանություն է։ Մեր հարազատ հայրենակիցներ, մենք հերվում ենք, բայց այսօր նույն հոգեկան սպասումների ու տանջանքների մեջ ենք։ Խնդրում եմ բոլորիս, մեզ նույնպես էստեղ Միացյալ Նահանգների ու գտնվող հայերիս, ոչ մի վայրկյան հետ չկաններ, ես հասկանում եմ հոգնել ենք, ես հասկանում եմ ֆիզիկապես էլ չենք դիմանում, խնդրում եմ, մենք այլևս նման հնարավորություն չենք ունենա։ Իմացեք, ձեր մեջ արթնացել է հայկական գենը, որը կազմավորվել է իրար մեր քաղաքակրթության են, ինչ ասեմ, ծննդյան ժամանակները քաղաքակիրթ լինելը դա գենետիկորեն պահանջ է, արդարության եւ իրավահավասարության պահանջով, որ մեր հայկ նահապետիցը մնացել։ Մեր ժողովրդի նպատակները եւ հաղթանակը պետք է ապահովվի։ Հաղթանակը պետք է գրանցվի, ժողովրդի հաղթանակը, որովհետև այդ հաղթանակն է, որ ոգեշնչելու է մեր այսօրվա սերունդը։ Այդ հաղթանակն է, որ ոգեշնչելու է դրսում ապրող հայերին, սերմանելու մեր մեջ, արտնացնելու մեր մեջ այդ միտքն ու ցանկություն, այդ զգտումը վերադառնալու հայրենիք եւ նվիրելու մեր կյանքը մեր հայրենիքի բարօրության համար, մեր երեխաների բարօրության համար։ Այս մղումը, այս երազանքը եւ այս հավատը կոտրել իրավունք չունի ոչ մեկ։ Խնդրում եմ ձեզ, մի մարեք մեր մեջ այն հույսը վերադառնալու հայրենիք, որ արտնացել այս 10 օրվա մեջ։ Մի փորձեք այս շարժումը կասեցնել, միթե դուք ուզում եք ղեկավարել կոտրված ապագայի հետ որևէ հույս չկապող ժողովրդի։ Շունչները սպահած սպասում ենք, երբ գանք մեջքները տանք, տեսնենք ինչ ենք անում։ Ըլլանք Հայաստան կամ ըլլանք Սպիրկի մեջ, բարդավոր ենք աչակցելու, բարդավոր ենք ապահովելու ժողովրդի մինչև օրս արցանակրած հաղթանակը։ Խոշոր հանրավակ է սպասվում ամսի 30-ին այստեղ կլենդելում, ակնկալում ենք 30,000 մարդու մասնակցություն։ Մենք հայտարարում ենք, որ վստահում ենք Նիկոլ Փաշինյանին որպես ժողովրդի կողմից ընտրված առաջնորդ եւ վարչապետի թեկնածու, եւ շարունակենք այս տրամաբանությամբ մինչև իսկապես ունենանք այն Հայաստանը, որի մասին բոլորս երազում ենք։ Հայաստանի հայ ժողովուրդը այլևս չի ապրելու անարդար, անորեն, հանցագործ օրենքներով կառավարվող հասարակարգում։ Նրանք հասկացան, որ եթե մի բան չփոխվի, ապա մենք իրոք շրջելու ենք մեր պատմության վերջին էջը։ Այսօր ինտրիգներ եւ դեզինֆորմացիա շատ կա։ Ես ուզում եմ խնդրել, որ մենք յուրաքանչյուրս հավատանք մեր ներքին ձայնին։ Այդ ձայնն է, որ հասցնելու է մեզ հաղթանակի։ Քաղաքական առևտուր չի լինելու, սա սիրո հեղափոխություն է։ Երբեք չվարանեք ձեր որոշումներում, որ արդեն կայացրել եք։ Քույրեր, եղբայրներ, մենք հաղթեցինք մի ճակատամարտ, բայց դեռ չենք հաղթե պատերազմը։ Պետք է ավարտին հասցնել այն գործը, որ սկսվել է։ Այս շարժումը անհնար է կասեցնել։ Ժողովուրդը հաղթանակել է եւ շուտով մենք արձանագրելու ենք այդ հաղթանակը։ Այս անգամ հաղթելու ենք եւ գնալու ենք մինչեւ վերջ։ Երկիրը ժողովրդինն է։ Նոր դժվար ժամանակներ են սկսում, բայց լավ ժամանակներ են սկսում։ Հեշտ չի լինելու, բայց այո, դուխով։ Հաղթանակը արժևում է։ Մեր ժողովուրդը հաղթելու է։ Հաջողություն մեզ բոլորիս, Աստված մեզ հետ։